1904 թվականին, երբ Փարիզի Օլիմպիա համերգասրահում Միշել Լեգրանը 3000-անոց դահլիճին ներկայացրեց Թամարա Գվերցիտելին, ասաց. «Փարիզ, հիշիր այս անունը»։ Լեգրանի հետ իր ծանոթությունը երգչուհին մեծ բարեբախտություն է համարում։ Ճակատագրի նվեր էր ինձ համար, որ մաեստրոն լսել էր իմ ձայնագրությունը և ցանկություն էր հայտնել ինձ հանդիպելու, նա միշտ լավ է վերաբերվել ինձ և ես նրան շատ եմ մեծարել։ Երգչուհու Հայաստանյան համերգն էլ արվեստների պատկերասրահ մշակութային հիմնադրամի նախագահ Մարիամ Շահինյանն է հայ հանդիսատեսի համար բարեբախտություն համարում, ասում է, պատահական չէ, որ համերգը վերադարձ են անվանել։ Հուսով եմ, վերադարձը երկար կտևի, մենք երեք արդեն նոր ծրագրերի մասին էինք խոսում։ Հայաստանյան իր համերգին երգչուհին մեծ պատասխանատվությամբ է մոտենում, սա ուղղակի հերթական համերգ չէ։ Անհամբեր սպասում ենք հայ հանդիսատեսի հետ հանդիպմանը, շատ պատասխանատու է նման հին մշակութային երաժշտական քաղաքում ելույթ ունենալը, էմոցիաները շատ են։ Ընդհանրապես երաժշտությամբ զբաղվելն իր կյանքի մասն է, կյանքի ճիշտ ուղին ընտրելու գործում էլ մոր դերն անգնահատելի է, փոքրուց մայրը հասկացել է, տաղանդավոր երեխա ունի։ Իմ օրը սկսվում և ավարտվում է երաժշտությամբ, այնքան կարևոր է, երբ գիտակցում ես, որ կարող ես քո արվեստով ուրախացնել մարդկանց, մխիթարել ոմանց, նրանց հոգուն հասնել, օգնել հաղթահարել դժվարությունները։ Հանդիպման ավարտին էլ Գվերցիտելին Բաբաջանյանական իր սիրելի երգից մի հատված կատարեց. Я им сейчас лететь к тебе велю, ведь я тебя еще сильней люблю. Та-да-да-да-да. Ну, остальное на конце. Ани Рапьяна, Шот Хачатрян, Ерки Найсор.